Pan Harçinyan, azgayin jogovi nakhagah Arat Mirzoyani mahaportsi gortsa batsahaytvatsek hamarum. Inch kriyakan gortsis manramasner petk chi asel, yes uzum em manal duk azgayin anvtangutyuny gortsa batsahaytvats e hamarum. Nkati unem voch miayn katarognera, el nayev patviratunera haytni en zes. Միանշանակ դից ինչ որ պատասխան տալը բացահայտված ենք համարում, որ նախաքննությունը ընդանում, մի քիչ դժվար այդ հարցին պատասխանը տալ, նախաքննության ավարտով կպայմանավորվի պատասխանը արդեն, եւ պատվիրատուների եւ կատարողների առումով։ Հիմա միանշանակ չեմ կարող ցես պատասխանել։ Չէ, միանշանակ պան Հարչինյան, ես քրեական գործից մանրամասներ չեմ ուզում իմանալ եւ իրավունք էլ չունեմ իմանալու։ Ինձ հետաքրքիր է 4 ամիս անց երկրի երկրորդ դեմքի նկատմամբ մահապազգային անվտանգությունը բացահայտելու ռեսուրսներ ունի թե չունի։ Ռեսուրսների առումով կարծում եմ մենք ունենք ռեսուրսները, բավարարում են ռեսուրսները։ Հիմա ընթացքի մասին, եթե բան չի, Պարոն Մահիտյանը ընթացքի մասին պատասխանի, եթե դից շուտ ավելի։ Չէ, մենք չասենք գաղտնիշի մասին։ Եթե ես ասում եմ, որ պահի դրությամբ հիմա նախաքնությունն է գտնվում եւ առաջին պահով պատվիրատուների եւ կատարողների առումով կոնկրետ ավելի հստակ պատասխանել հիմա ինչա, եթե որոնք իդեպ բոլորը ազատության մեջ են։ Երկրի երկրորդ դեմքի մահապորձ կատարող անձինք բոլորը ու թվարկում եք ազատության մեջ են։ Դա ես կարծում եմ մեր դատա իրավական համակարգի բաստողումներն էլ կան։ Պարոն Հարությունյան, ուրիշ հարցեր եթե չկան, երկու հարցեր ես հնչեցնեմ եւ ասեմ ձեզ, Տիկին Պողոսյանի ասածը շատ մտահոգիչ այն առումով, որ բոլորիս աչքի առջև ոչ միայն սպանության փորձեր, ըստ էության իրենք Միրզոյանին համարել էին սպանված, դրա համար բացի ընդունել։ Հակառակ դեպքում իրենք պետք է շարունակեին իրենց հաշվի առդարը, բայց մենք բոլորիս տեսանք, որ ոչ պատրաստված խմբերը մի վարկյանում մեկ հրահանգով, այսինքն պատվիրատուները հաստատ կան։ Հրահանգը միանգամից եղավ եւ այդ խմբերը սենց ուղղորդված, թիրախավորած ազգային ժողով, կառավարություն եւ կեցարան։ Այսինքն իրենք փնտրում էին առաջնային պաշտոնյաներին, որը նույնն էր, որ մեկտեղվեց հոկտեմբերի 28-ին 95 թվականին։ Այս անգամ չհաջողվեց մի պարզ պատճառով, որ վարչապետի անվտանգության աշխատակիցները այնուամենայնիվ ճիշտ կողմնորոշվեցին եւ հարվածի տակից հանեցին։ Հակառակ դեպքում մենք արդեն նոյեմբերի 10-ին կունենայինք քաոտիկ վիճակ երկրում, ես չգիտեմ, ես ինքս տեսել եմ հոկտեմբերի 28-ից հետո ինչ իրավիճակ հաղթահարվեց, նույնիսկ Վազգեն Սարգսյանի թողաժառանգությունը, որը միասնական կառավարում էր ապահովում, պարլամենտ, ազգային ժողով, բանակ, երկրապա, կառավարություն, այդ ամբողջությունը նորից ցնցումների մեջ հայտնվեց, եւ մեզ հերթական ցնցումները ոչ մի տեղ չէր հասցնելու, եւ չեմ ասում ոնց էին դուրս գալու պատերազմի հրադադարի անմիջապես հաջորդ օրը, հաստատված հրադադարի։ Սա ակնհայտ է, որ պատվիրատուն էլ կար, կազմակերպիչներն էլ կար, առավել եւս հիմա այս պատերազմի ընթացքում, որը հաստատվում է, եւ հետ պատերազմյան շրջանում բանակը ներքաշել քաղաքական զարգացումների մեջ, այնուամենայնիվ այդ փաստը առկա է։ Եվ դա իր ազգային անվտանգության խնդիր է, եւ կարծում եմ, որ ազգային անվտանգության ծառայությունը մա գտնվում
բանակային հակահետախուզությունը պարոն Դավիթ Սանամյանի գլխավորությամբ եւ կարծում եմ պետք է շատ ուրախալի լինել եւ բանակին պետք է ցույց տալ որտեղ շատ տակ գլուխներ ցանկացել են որ բանակը բերեն մեկ տեսակ բանակը քողարկված մարտի 1-ին հետո բացահայտ հետո թաքցրած հետո արդեն քննության ընթացքում բացահայտված բանակի փեշերից պետք է ոչ մեկը չկախվի բանակը այսօր ունի լուրջ խնդիրներ լուծելու նույնիսկ այս վիճակում իսկ հեռանկարի առումով մենք շատ համառափակ ժամանակ ունենք 5 տարի առնվազն գոնե հրադադար ռեժիմ պայլու պայմաններով մեր կարողությունների վերականգնման խոսում ենք նոր բանակի մասին բոլորը խոսում են բանակի կողքն ենք բայց բանակի կողքը կամ դիրքերում է կամ բանակի ներսում կայուն ռեժիմ պահելու մեջ պետք է լինի բայց մենք ասում ենք հակառակը ուզում ասեմ որ ազգային ապահովությունը օրինակ ես անձամ որպես ես հանձնաժողովի նախարար հանձնաժողովի բոլոր անդամները հուսով եմ կիսում եմ պարոն Սողոմոն Սողոմյան դուք կիսում եք չէ ես հարցը որ պետք է բանակին չկպնեմ ոչ փողոցից ոչ դրսից թողեք բանակի իր խնդիրների վրա կենտրոնանա ես կարծում եմ մենք միակարծիք ենք այս հարցում եւ այդ ուղղությամբ մենք մեր կարողությունները իմացեք ազգային ժողովը բոլոր անվտանգային խնդիրների հետ կապված դա կլինի հիսա բյուջետային տարի ենք մտնելու աշնանը նոր բյուջե գալու եթե խնդիրներ կան հիմա պարոն հարությունյան դուք ասեք ինչի վրա կենտրոնանանք որտեվ բարեփոխումները տեսեք ոստիկանությունը մի քանի կարևոր բարեփոխումների ծրագիր ունի նույնիսկ սուղ պայմաններում կարծում եմ ազգային արտադրանքությունը եթե նման կարիքներ ունի այստեղ հենց այն հարթակն է սպային որ հնչեցրեք վաղը մյուս օրը որ մեզանից էլ պահանջեք ասեք աղբյուր ջան մենք ձեզ ասել ենք այս բաները որ ես ասում եք լոթի մենք ցարեք որ մենք էլ կարողանանք անենք կադրերի պատրաստման խնդիր կա սպառազինության խնդիր կա օպերատիվ աշխատանքի կազմակերպման խնդիր կա վերջնաշխով այն ինչ որ կարող անի ազգային անվտանգությունը մյուս ուժային կառույցները նման գործառույթներ եւ փորձություններ ակնհայտ է պարոն Քոչարյան եւ ռազմական հակատեղեկության դերը ազգային անվտանգությունը եւ հակատեղեկության դերը չափազանց մեծ եւ կարեւոր է այդ նշված գործառույթները իրականացնելու համար բնական է ֆինանսական միջոցները միշտ պետք է եւ ճիշտ օգտագործելն է պետք եւ ճիշտ եւ հատուկ տեխնիկայի ձեռքբերման խնդիրները լուծելու համար եւ համապատասխան աշխատանքները կազմակերպելու համար այժմ չի բավականին շատ ֆինանսական միջոցներ են պահանջվում բայց կարծում եմ արդարացված է Եվ կարծում եմ այդ ամենակարևոր հարցը, որ այսօր մենք ունենք, դա իհարկե կադրերի պատրաստման, վերապատրաստման, համապատասխան մակարդակի ապահովման խնդիրն է տարբեր ոլորտներում, սկսած ռազմական հետախուզությունից, վերջացրած հետախուզությունով։ Այդ ուղղությամբ աշխատանքները տարվում է իհարկե եւ մեր մտատարվում, եւ տարվում է այլ երկրներում գործընկեր հատուկ ծառայությունների հետ համագործակցությամբ։ Կարծում եմ ֆինանսական այդ ինչ խնդիրներ են առաջանում եւ ինչ ուղղությամբ պետք է մենք այդ խնդիրները տանենք դա օպերատիվ քննարկումների թեմա է մենք կարող քննարկում ենք ինչ քննարկումներ մեջ ենք գնում եւ մենք միասին պետք է անցնենք այդ ճանապարհը ընդ որում բարձր պատասխանատվությամբ եւ վճռականությամբ եթե հարցեր չկան շնորհակալություն հայտնենք պարոն Հարությունյանին պարոն Հարությունյան շնորհակալություն որ մասնակցեցիք այսօր մնացածը այն ինչ որ նախատեսվում է ծրագրային բյուջետային տարվա համար իսկ կարծում եմ գրավորում ենք կստանանք միասին քննարկենք տնօրենը կվերադառնա ելի ես պատրաստում եմ բաղական միսորի կամ ձեզ մոտ ավելի ուրեմն առարկայական հարցերի մասին խոսելու շնորհակալություն